Ռուսաստանը Հայաստանի հետ համաձայնագիր չի կնքի միջազգային քրեական դատարանի կանոնադրության Հռոմի ստատուտի վերաբերյալ։ Կարծիք է հայտնել Ռուսաստանի Դաշնության ԴԺԴԱՇՆ-ի խորհրդի միջազգային հարաբերությունների հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Վլադիմիր Զաբարովը, արձագանքելով Հայաստանի Հանրապետության իշխանությունների առաջարկին կնքել համաձայնագիր, որը Հռոմի ստատուտը շրջանցելու հնարավորություն կտա։ Կարծում եմ, որ միջազգային քրեական դատարանի կապված Ռուսաստանի և Հայաստանի միջև լրացուցիչ ոչ մի համաձայնագիր էլ չի կնքվի։ Մենք ընդհանրապես չենք ճանաչում այդ կառույցը։ Ինչու պետք է այդ հարցը շուրջ ինչ-որ նոր համաձայնագիր կնքենք, ասել է Զաբարովը Սալավիով լայվի եթերում։ Եթե մենք ցանկանում ենք շարունակել ապրել խաղաղության մեջ, բարիդրացություն պահպանել, փոխադարձ աջակցություն ցուցաբերել, կարծում եմ, որ մեր հայ գործընկերները վաղ թե ուշ ստիպված կլինեն հետ կանչել Հռոմի ստատուտին միանալու իրենց որոշումը, հավելել է ՌԴԴԺ-ի խորհրդի միջազգային հարաբերությունների հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալը։